Քան ժամանակ առաջ եք զանգահարել իրենց? Վերջի անգամ մի ամիս առաջ։ Մի ամիս առաջ զանգահարել եք, այդ մեկ ամսվա ընթացքում ընդհանրապես մեքենա չի մոտեցել աղբատը։ Չեն եկել։ Մենակ մի անգամ է հավաքեցին այդ կուրսը տեղը, հետո զանգերը չհավաքեցին։ Ու որոշեցիք դուք բերել այստեղ։ Ինչ է կարծում, արդյունք կտա։ Ես եմ դրանք։ Որ թաղամասից եք, որտեղ էի կերտացուցան։ Ես այժմ նրանից եմ։ Ամենքա կերտեց։ Եթե թույլ տաք, աշխատի, որ բանկը մաքրի։